Ուս կիմի վորցակ չես կարում դասիրակես։ Որ կոտորեց վորցակներին եւ ուղարկես նրանց օդիտորիա։ 3 օր այսպես է կոչվում ռեժիսոր Դավիթ Ներկարարյանի կարճամետրաժ ֆիլմը, որը Սանկտպետերբուրգի միջազգային 6-րդ կինոփառատոնում արժանացել է լավագույն խաղարկային դեբյուտ մրցանակին։ Կոչվում է «Влюблённые в искусство» այդ ֆեստիվալը Սանկտպետերբուրգում, որը էլի սիմվոլիկ նշանակում է, սիրում եմ այդ քաղաքը ընդհանրապես, այս գրողների քաղաք այն համար։ Ու հենց պատահական չէր, որ հենց այդտեղ էլ երևի արժանացավ այդ մրցանակին։ Ու հենց պատահական պարզապես տեսանյութը նայելով անունս կարդացի, ինձ համար էլ էր անակնկալ էր դա։ Ուղևորություն դեպի Հայաստան ռուս գրող Օսիպ Մանդելին ծանոթանալուց հետո ռեժիսորն անցավ գործի։ Պոետներ, բանաստեղծներ եւ գրողներ, որ էլի են անդրադարձել, բայց ավելի շատ ինձ հուզեց հենց Մանդելշտամի հայացքը։ Մանդելշտամի զգացածը, որ եկել է Հայաստան ու նկարագրել է իր ձևով, իր գրականության ոճով։ Գլխավոր հերոսուհին Սարան, որը ռուս պոետի մեծ երկրպագուն է, որոշում է գալ Հայաստան տեսնելու Մանդելշտամի նկարագրած երկիրը։ Նրան օգնում է Գորը, գյուղացի հասարակ մի երիտասարդ։ Շատ հետաքրքիր էր աշխատել ֆիլմում, մանավանդ երբ կողքիդ պրոֆեսիոնալ դերասանուհի է, Ռուսաստանից եկած, այնտեղի թատրոնի դերասանուհի Սվետլանա Պերվուշինա, մի տղա, ով իր ընտանիքին տանում է ճանապարհելու և ճակատագիրը իրեն բերում հանդիպեցնում է, հա, այդ աղջկան, ում հետ գնում են բացահայտելու այն վայրերը, որտեղ որ եղել է Օսիպ Մանդելշտամը։ Գլխավոր դերակատարի խոսքով նկարահանումներն անցել են աշխատանքային ջերմը մթնոլորտում։ Հիացած է ֆիլմի գլխավոր օպերատորի աշխատանքով, ասում է, նկարահանման հրապարակում Վահագն Տեր-Հակոբյանն անգերազանցելի էր։ Այդպիսի բարդություններ ոնց որ լինում են բոլոր ֆիլմերում, թե լիամետրաժ, թե կարճամետրաժ, մեր ֆիլմեր կային որոշ պրոբլեմներ, բայց մենք հաղթահարեցինք, կարողացանք, որովհետև թիմը շատ ամբողջական էր, շատ միասնական էր նպատակասլաց արդյունքը, լավ արդյունք ստանալու համար, ու մեր մոտ լավ ստացվում է։ Ֆիլմը լի է անսպասելի շրջադարձերով, ի տարբերություն այլ սյուժեների, այստեղ գլխավոր հերոսները չեն սիրահարվում միմյանց։ Հայաստանի ազգային կինոկենտրոնի աջակցությամբ նկարահանված 3 օր կարճամետրաժ ֆիլմը մասնակցել է նաև Անահիտ կինոմրցանակաբաշխությանը։ Կինոնկարի ճամփորդությունը միջազգային փառատոններով շարունակվելու է։ Էլեն Սարգսյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։